Ոչներ ձերդ է Դավիթ Գամես եւ այսօր խաղում ենք Ван բլոգը հատեւում օր երկրորդ ու մենք արդեն փոխել ենք բան քար ենք արդեն վերցնում եւ ես այս մասը չեմ նկարել ես տունել եմ սարքել նկարել եմ բայց YouTube-ը չթողեց գցեմ այդքան երկար վիդեո ուրեմն մենք հիմա կփորենք քար Եվ կսարքենք քարից վեշեր արդեն։ Ահա, մենք արդեն քանի հատ քար ունենք։ Տեսնենք, հետո։ Մեզ ընկնում է կով, մենք ունենք կով, մենք հիմա պեչի այս։ Ահա, սա։ Հուրց չտվեց այդ քձիպը։ Քանդենք նորից։ Հիմա ուգլ օրը առաջին անգամ էի ուգլ ընկավ այս առաջին ուգլով մենք սարքենք մեր առաջին ֆակելները եւ սարքենք այդ ֆակելները որպեսզի զոմբի չգա ուղղ մի հատ նա տան ներսում գտնենք Всё Մենք կսարքենք մեր գիրկը։ Մենք կսարքենք տապոր։ Տապորից մենք կսարքենք տապոր։ Ու սրանք էլ կսարքենք։ Всё։ Մենք կանդենք եւ կսարքենք մեր մի հատ փեջ։ Որպեսզի մեջը եփենք ուտելիքներ։ Ահա, ուղղ։ Մեր առաջի ժիլեզան ընկավ, որը շատ լավ է։ Իսկ փետ ինչի համար ընկավ։ Պրոստը փետ ընկավ։ Չգիտեմ ինչի է փետ ընկավ, այտենց առանձին։ Ահա, եւ կուզենա երկու հատ ժիլեզան գներ։ Ահա, մեկ Ինգա ոսկի, մենք հիմա ոսկ կործում ենք, ոչ ինչ, նա ժիլեզը հիմա որեն գնում, դզեց, Всё, մենք հիմա եմի հատ եք փորենք քար, և կսարքենք մեզի փեջ, փեջից կսարքենք, փեջը կտնենք կսարքենք բան, մեզի կսարքենք լիքը պարագաներ, Խոսքի ժիլեզնի ինչ-որ երկը ուղելի կգան կփորենք սա կդնենք այստեղ հասկանում կդնենք ժիլեզան հալվի մինչև հալվի մենք կթանք մի քիչ կփորենք ուրեմն իմ ամեն վիդեոն լինելու է 9-ից 10 րոպե որպեսզի YouTube-ը մեզ թույլ տա գցել այդ վիդեոն YouTube Ահա։ Հետո հենց մենք ավելի ուժեղ հեռախոսներ գնանք։ Մենք կանենք երկար լիքը վիդեոներ, որը դուք կուզեք։ Նույնիսկ գտասան խաղանք։ Ահա, սրանք սատ կսնենք։ Սորդից մեզ սենց բաներ տվեց, մենք սարքենք լուկ։ Հիմա էլ կսարքենք լուկ։ Պրոստը մեզ պետք է 3 հատիկ բան, 3 հատիկ սարդ, որ սարքենք լուկ, և լուկի պատրոնների համարում մեզ պետք է պերո, մեր հավերի կսատկասնենք և կունենանք պերո, ուհում կեցանք և կվերցնենք մեր ժիլեզան, և այնտեղ կդնենք միս, Եվ քորով ենք գնացինք այդ ժիլեզայով մենք կարևոր վեշեր կփորենք այս կիրկայով և քարը մենա կփորենք քարից կիրկայով որ մեր ժիլեզան կփորենք որտեվ կարևոր է մեզ համար այդ կիրկան որովհետև Չգիտեմ, կարող է մի ժիլեզան ու շամբիպի և գնացինք առաջ այսօր
մի քիչ փորձենք մեր բանի վրա աշխատել։ Որը ունես ոպուշ զոմբին մենք սոքտացնենք։ Ուստեղ իմ սկովին ուտենք ենք ու դուրս կգանք։ Եվ շրապնակին քանդել։ Ամնա մեզի չեն գնի կիր գան գրիպեր։ Գիտենք ով գրիպեր մենք կարելի ասել ես վաղ կողերներս ինչ դենում ենք նա կգնբացնենք։ Այսպես քանդում ենք։ Մեկ րոպե ենք նկարում և վերջացնենք ուտելը։ Մեկ րոպե ենք սորքը կանում դնում։ Հենց ենք գնի սունդուկը, մենք բան կանենք, տարբեր վերջերը որ են գնում է, հետի լավ, ուզի դուր չի գալի, որ ամեն անգամ հետ լապատկան փոխում ենք երկայակերկան տապոր, ասպես կանդում ենք, մեր երկրորդ լեզան է, վսյո մենք արդեն կարող ենք սարքել տապոր, երեք հատ ժիլեզա էլ արդեն ունեցանք, ու լիքը քար, այս քարը որ են գնում շատ լավ է, և ընգով մեր առաջին բրանյան և պադրուն ստելաները, մենք սարքենք ու կտպի դուր, մենք սարքենք այստեղ, և Սակ կոնդեն և գնանք այն կող։ Ամենք հականք այս բրոնյան կդնենք այստեղ։ Եվ կողը դնենք մեր բրոնյայի տեղը, գնացին։ Ուրեմն այսօրվա համար այսքանը, լսեք լավ իդ կամերը, բոլորին հաջողություն։